Ai հիմա գլուխներ կթռնեն։ Նախկին քաղաքապետը մի քանի անգամ հրավիրվել է ոստիկանություն։ Արա սարք ու մեր ժողովրդավարության բաստիոնի գլխին։ Թալան ինչպես հետ բերեն, պարոն Մարկարյան։ Եթե մարդ ես։ Գյորգագյոր Վերդի գլամորովն ենք կորցնում։ Մենդելը եթեր արդում։ Բարև ձեզ, սիրելի բաժանորդահայեր, դուք դիտում եք անցումային ժամանակների Arm Comedy-ին։ Վերջին հաղորդումից ստացել ենք բազմաթիվ առաջարկներ բարի մարդկանցից գնալ և իրենց տարածքում նկարել հաղորդումը, ինչի համար շնորհակալ ենք։ Տարածքի հարցը կարելի ասել լուծվեց, հիմա մնացած արդարության հարցը։ Արդար չի, որ ունենք 69,000 բաժանորդ և ընդամենը 200 Patreon, իսկ Patreon-ը են քաղցը, կենսաբեր պտուկնա, որից սնվում է Arm Comedy-ին։ Ու գուցե լավագույն համատությունը չէր, բայց իրոք պետք է ակտիվանալ Patreon-ի հարցում։ Հարոս մի գնացեք YouTube, մենք տեր ենք, ուր եք 69,000 բաժանորդից միայն 200 հոգի ամիսը $3.9 ուղարկում, որը հազիվ հերիքում է այս երեխու անտիդեպրեսանտների համար։ Իդեպ արդեն ոչ պրծան անտիդեպ։ Ինչ են շկում 69,000 բաժանորդ, ասենք այդ 70,000-ին չենք կարում ձգենք, հլը մի հատ այսօր ով subscribe-ս չի, այսօր սենց դնում ենք, ուա, ինձ պետք են անտիդեպրեսանտներ։ Այն պորնիկտիվ աստացում էլ։ Հա, հայեցի չի, ան 69,000 բաժանորդ ունենալը հայեցի չի։ Եվ այսպես վրացիները, այդ փոքր փրչոտ խինգալասեր ազգը մեջքից հարված հասցրեց մածունասեր հայերին։ Մեր հյուսիսային պատմական հարևանները, որոնցից մենք համարյա ոչ մի վատ բան չենք ակնկալում, մեկ էլ արգելեցին մածուն անունով ապրանքը անցնի իրենց տարածքում։ Այդպես ես իմիշ մեծ բան չի, բայց այնպես պատարագ ունի։ Այո, մերոնք, բա մերոնք ինչ է անում, գոնե սացիվին պատենտավորեն, որ սենց ճպցնենք դրանց դեմքին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ ստեղծվել է աշխատանքային խումբ, որը զբաղվելու է հայկական մածունի արտահանման խնդիրներով։ Օրենսդրական փոփոխություններից հետո անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանն էլ որպես աշխարհագրական նշում գրանցի մածունը։ Մենք չենք գրանցել մածունը, մենք ինչի՞ չենք գրանցել։ Նոր են երևի վրացիները գրանցել, մենք ինչ չենք հասցրել։ Ուղղակի եթե այս երկուհում այս ամիջի տեղ ունեցել, օքեյ։ Նկատենք, սակայն մածունին Վրաստանում գրանցված էր դեռ 2012-ից։ Մինչև 2021 թվականը որևէ խնդիր չի ստեղծվել մեր արտադրողների համար։ 10 տարի է մածունը վրացոնց լծի տակար։ Նո, արտադրության համար պետք է ասել, որ Հայաստանը բողոք է ներկայացրել, որը սակայն ոչ ոք բայնտեղ չի դրել։ Իսկ ո՞նց պարզվեց, որ 10 տարի անց սենց խնդիր կա։ Հայաստանից կաթնամթեր կարտահանողները մածուն անվանումով մակնշված ապրանքները Վրաստանով անցկացնելիս վերջին ամիսներին խնդիրների են բախվել։ Վրաց մաքսավորները կասեցրել են բեռը, պատճառաբանելով, որ մածուն անվանումով ապրանքանիշը շփոթելու աստիճան նման է իրենց երկրում գրանցված մածունի աշխարհագրական նշմանը։ Վրացիներից պահանջվեց 10 տարի, որ զգան, օրա մի բե, մածուն, մածոնի, մածուն, ինչու նմանություն կա։ Դե ախր տենց չեն անում մեգոգրեբո, ասենք մեր մաքսավորներն էլ ասեն, որ վրացիները նմանություն ունեն կաբաչկու հետ, ու որպես կաբաչկի, ու չգիտեմ ինչ կարող է անեն, բայց լավ կլնի։ Լավ չի լինի, չէ՞։ Սպասենք միջ կառավարական հանձնաժողովը տեսնենք ինչ ասում։ Այդ ընթացքում ԱԺ-ն ստեղծեց 44-օրյա պատերազմի թերացումները քննող զննող հանձնաժողով։ Հանձնաժողովը ղեկավարելու է իշխանական թիմը, որը պետքա որոշի արդյոք իշխանությունը լավ է կառավարել պատերազմը, թե ամեն դեպքում ինչ որ թերացումներ եղել են։ Ստեղ դրա համար շատ կարևոր է ինչ կան ընդդիմությունը։ Ընդդիմադիր Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները, ինչպես ավելի վաղ էին հայտարարել, որոշել են չմասնակցել հանձնաժողովի աշխատանքներին։ Հիմնավորումը հետեւյալն է. իշխանությունները չեն կարող օբյեկտիվորեն քննել իրենցից գործողությունները։ Իշխանությունը պարզ է, որ կարա օբյեկտիվ չլինի ինքն իր հանդեպ, բայց առանց ընդդիմության կարող է բաբշե եզրակացություն տան, որ հաղթել են պատերազմում, մանավանդ որ արծրունը այնտեղ այդ հանձնաժողովում։ Լավ, գուցե ամեն դեպքում մնայք ու ներսից փորձեք ինչ-որ կեղտեր ջրիեր ես հանել մեզ ասել։ Ես վստահ եմ, եթե Գևան Մանուկյանը լինի հանձնաժողովում, գոնե Անդրանիկ Քոչարյանի կյանքը մի 10 տարով կկրճատվի, էլի օգուտ է։ Վերջնական դուրս եկան հանձնաժողովից, թե հլը տենց։ Ընդդիմադիր պատգամավորները լքեցին հանձնաժողովի դալիճը, չբացառելով, որ ինչ-որ պահի նիստերին կարող են մասնակցել։ Եթե մարդ ես, մի օր նպատակարման համար է կարող է գանք շարունակենք մասնակցել։ Դե թող մի օրը գա բարին հետը։ Բայց Քոչարյանին դա դուր չեկավ։ Քոչարյանին նաև արդարության համար դուր չէր եկել Դավիթ Թոնոյանի համազգեստը։ Տեսեք, տեսօր եկավ անհասկանալի համազգեստով։ Դա հայկական զինվաճույքի համազգեստը ոչ մի կապ չունի։
Ես դրա անունը դրվել եմ Ձկնորսի համազգեստ։ Բայց նույն Քոչարյանը լրիվ օքեյ էր Ձկնորսական համազգեստի երբ այս մի ինգերը հակավային։ Սննդի մատակարար կազմակերպությունների ներկայացուցիչներն ու խորհարարները գերատեսչության ղեկավարին են ներկայացրել սննդակարգում ներառված ճաշատեսակները, աղցանները, մուրաբանների եւ մրգերի տեսականին։ Խի են մուրաբան միշտ այնպես շեշտում, ոնց որ դա ամենակարևոր բանն է բանակում։ Ինչ ստեղծել են, դա էլ շեշտում են, այս ասորցին շարեցին Պապիկյանի համար, ելակը բնականաբար Սերգեյ ֆիլմի քիչ փորձեց, մի քիչ ձմերուկի մուրաբա։ Պապիկյանը նաև հորդորեց մի փոքր մեծացնել տեսականին մուրաբա եւ ներառել պոպոքի մուրաբան։ Վերջում սովորության համաձայն Պապիկյանը ասֆալտապատեց Զորամասի տարածքը եւ հեռացավ։ Բայց Անդրանիկ Քոչարյանի աչքը չծակեց այս անգամ Ձկնորսական համազգեստը։ Վերադառնանք քննի հանձնաժողով։ Ընդդիմությունը կասկածելի համարեց հանձնաժողովի անվան ձևակերպումը, որտեղ հստակ չի, թե ով է սանձազերծել պատերազմը։ Պարզ է, չէ՞, որ Ադրբեջանի կողմից, բայց այս պատերազմը կարող է պարզվի ոչ միայն Ադրբեջանի կողմից։ Նենց ասում, ոնց որ չի բացառում, որ կարող է պարզվի ընդդիմության մասնակցությունը սանձազերծման մեջ։ Բայց կարելի է մնալ հանձնաժողովում, ինչ որ օգուտ քերել այդ ամեն ինչ դա։ Օրինակ հարցակնվող մարդկանց մեջ հետաքրքիր դեմքեր չեն լինի ու կարելի է մի թեթև հարցատանջանել։ Առաջին հրավիրյալներից մեկը կլինի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի ցանկությունն է։ Եվ ոչ միայն Նիկոլ Փաշինյանը։ Պատենց հնարավորությունը մեր ընդդիմադիր գործընկերները ոնց իրաց ձեռից բաց թողեցին։ Դե իսկականից ափսոս է, կարելի է Փաշինյանի կյանքն էլ մի 10 տարով կրճատել լավ ընտրված արծերով կամ 35 տարով։ Այդ ոնց։ Well, դե մի բան էլ թող իրանք որոշեն, ես չգիտեմ, մի քիչ կրեատիվ եղեք, չէ՞ կար ամեն ինչ ծամեն դնեն բերանները։ Այդ ընթացքում անսպասելի լուր, կարելի ասել գույժ ստացանք Թուրքմենստանից։ Գյորբագյոր Բերդի գլամորովն ենք կորցնում։ Հարգելի բարեկամներ, ես արդեն 15 տարի է ինչ աշխատում եմ Թուրքմենստանի նախագահի բարձր եւ խիստ պատասխանատու պաշտոնում։ Դրան զուգահեռ ես կատարում եմ վարչապետի անվտանգության պետական խորհրդի նախագահի զինված ուժերի գերագույն գլխավոր ժամանատարի եւ խորհրդանի նախագահի պարտականությունները։ Մի թեթև համեստություն է անում բարմագլոտիչը։ Այո, ինքը նաեւ երկրի թիվ 1 բարդ դիջեյն է եղել։ Մենդելը եթեր արդում բարտամն ֆեյրան ռովաս Şuğlasın güneşten Diyatın altın kümüşten Ferpayın yetin yemişten Dövrümün dövranı rıvaç Elçenk asun vor hangstrile yerkri storgetnya hrabuxa yev horinel Jnevyan konventsiayov arkhelvats sportadzev Et vorna Սանվա բոլ, իսկ շապատ կիրակի նաև կատարում էր աստծո պարտականությունները։ Բայց ոչ բոլորը։ Ոչ բոլորը։ Հիմնականները։ Այո, մի խոսքով մեր սիրված թուրքմեն քաղաքական գործիչներից մեկը, լքում ապաշտոնը։ Ու դե կընտրեն նոր նախագահ, արդեն լավագույն տեխնատուները իրենց CV-ն ուղարկում են professionals.am, որը գործ գտնելու ամենագործող միջոցն է։ Բայց ամենաառաջինը իր CV-ն ուղարկելա ով։ Գրեթե բոլոր փորձագետները վստահ են, Բերդի Մուհամեդովը նախագահի պաշտոնը փոխանցելու է իր միակ որդուն, Սերդարին։ Ես միշտ ասել եմ, որ Սերդերից լավ ոչ մեկ չի կարա Թուրքմենստանը ղեկավարի։ Եվս մեկ ժողովրդավարության բաստիոն։ Մնացեք մեզ հետ։ Այո, որտեղ երկրորդ մասում պարզվեք, ինչ եղավ են Հայկ Մարությանեն ահազանգերի հետ, ում են բռնել, նոր քաղաքապետը ինչ անում եւ ինչի մի քանի դղյակ մենք կարող ենք հետ չստանանք։ Ինչպես հիշում եք, շուրջ 2 ամիս անցավ քաղաքապետ Հայկ Մարությանին հեռացնելուց հետո, ու ինչպես հիշում եք, լիքը մտահոգիչ բաների մասին էր եզրափակիչ ելույթում ազանգել Մարությանը։ Այո, լիքը կարքին մեղադրանքներ հնչեցին, այդ դրանք ի՞նչ եղան, են մեղավորները ձերբակալված են։ Հետո սկսեցին տարատեսակ պաշտոնատար անձիկ զանգել եւ իրենց մերձավորների համար արտորություններ խնդրել։ Այս ծաղկի բուտկեն էստեղ դնենք, այն շինթույտությունը տանք, սա այսքան հարկ ավելացնենք, այս հողը ընդլայնենք։ Եվ այլն։ Եվ բնականաբար բոլոր դեպքերում ստացել են նույն պատասխանը։ Նախկին քաղաքապետը մի քանի անգամ հրավիրվել է ոստիկանություն, բայց չի ներկայացել։ Մի ոչ չի ներկայացել։ Սկզբից մի քիչ չի ներկայացել, բայց հետո որ չոտկի բացատրին ինչ կարող ալնի, ներկայացավ ու ներկայացավ։ Այ հիմա գլուխներ կթռնեն։ Միշտ ապիր ուրախանալ իմ արյունարբու բարեկամ։
Որոշ ժամանակ անց իհարկե ինքը ներկայացել էր ոստիկանություն եւ գրեթե նույնը ինչ ներկայացել էր իր ներկայացուցիչը փոխանցել էր քրեական ոստիկանությանը, ինքը որևէ կոնկրետ հանգամանք չի կարող նշել, որևէ կոնկրետ անձի նկատի չունեցել, պարզապես իր հայտարարություններով, այսպես ասած, իր մոտեցումը քաղաքական գնահատականներ են տվել։ Ոնց են որ ասեց ինձ անթադ վերևից զանգում են, ասում են սրան ստեղ նշանակի, սրան տարած տուր, սրան երևի տարած մի տուր, այդ քաղաքական հայտարարություններ են տալիս։ Դա շատ ասացվածք է, խրատական խոսք, առակ, միտաֆորա։ Բալավ, այն ավականի տղեն են, որ ասում էր իրան զանգել են, ճնշում են գործադրել, որ ինքը դուրս գա իմ քայլը խմբակցությունից։ Իմ քայլի նախկին անդամ Գրիգոր Երիցյանը հենց ամբյոնից հայտարարել էր, թե իրեն ստիպել են վայր դնել մանդատը։ Այս հայտարարությունների վերաբերյալ ևս նյութեր են նախապատրաստվել, որի շրջանակում բացատրություններ են տվել ինչպես առերևույթ ճնշումների ենթարկված ավականու անդամը, այնպես էլ իմ քայլը խմբակցության ղեկավարն ու քարտուղարը։ Խոսքը վերաբերում է ոչ թե ապուրինի ներգործություն գործադրելու հանգամանքներին, այլ քաղաքական թիմի ներսում տեղի ունեցած խորհրդակցությունների, խոսակցությունների պայմանավորվածությունների։ Արա սարկ ու մեր ժողովրդավարության բաստիոնի գլխին կետչուպ էր լցնում ԿՊ-ի անբիծ սպիտակ վերնաշապիկի վրա։ Այո, յուղոտ մատերով լավ ոթում էր իմ քայլը պլպլան iPhone-ը։ Լավ, բա ամեն դեպքում են աղբահանության վարչությունից են երկու հոգին ձերբակալվել են, չէ՞։ Առանձին քրեական գործերով մեղադրյալ է ներգրավել 12 անձ։ Նրանց թվում են նաև օրեր առաջ ձերբակալված Երևանի աղբահանություն և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկի տնօրեն Արմեն Գրիգորյանն ու նրա տեղակալ Կարեն Թորոսյանը։ Նրանք վնասն ամբողջությամբ փոխհատուցելուց հետո ազատ են արձակվել։ Խոսքը 18 միլիոն դրամի մասին է։ Մի օր կտենց կարելի էր։ Այդտենց ո՞նց։ Դե դնես համայնքին 18 միլիոն դրամի վնաս պատճառած ու հետո նայես տեսես կկապնի թե չէ, որովհետև եթե հնարավոր է բոլորն էլ կփորձեն դենց։ Հա, կփորձեն։ Ու փորձում են, բայց այս անգամ չեղավ։ Ну, Юрий, пацан к успеху шёл. Не получилось, не фортануло. Սենս չլինի, մի հատ հաջողության պատմություն է պետք, մի մոտիվացիոն դրվագ։ Մոտիվացիոն էլ ունենք, համարյա TED Talk-ա։ Իլոն Մասկոտ, այլ շատ Դոնալդ Թրամպոտ։ Հանրապետական իշխանության տարիների թալանը ինչպես հետ բերեն, պարոն Մարկարյան։ Գիտեք, դա իրավապահ մարմինների գործն է, եւ պետք չի մենք դա գնահատական տանք, եթե նման թալան կար, ինձ թվում է այս ընթացքում հասարակությունը տեղեկացված կլիներ։ Ձեր տունը ինչպես է թաղապետի ու քաղաքապետի աշխատավարձը։ Բազմիցս այդ հարցին պատասխանել եմ եւ իմ հայտարարագրում ամբողջությամբ արտացոլված է այդ ամենը։ Դուք մտավախություն ունեք, որ ձեր շքեղ առանձնատունը ձեր ձեռքից կվերցնի պետությունը։ Ու թարսի պես մի հատ քֆուրով ստատուս չի գրում Facebook-ով, որ գոնե դրա համար նստացնեն։ Բաշմ նայցին այդ հայտարարները, բան ու պարզվեց ի՞նչ։ Մի հիանալի հարկատու ու աշխատավարձով ապրող մարդ։ Նենց որ այդ մի դղյակը չեն վերադարձնելու մեզ ժողովրդիս։ Իդեպ ոնց որ թե միակ դղյակը չի, որից զրկվում է ժողովուրդը։ Ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ հետախուզման մեջ գտնվող Ռուբեն Հայրապետյանի գործը կարող է կարճվել։ Ըստ փաստաբանի ավելի քան 1 միլիոն դոլարի յուրացման գործում ի հայտ են եկել նոր մեղադրանքը հերքող փորձաքննություններ։ Ոչ թե Ռուբեն Հայրապետյանն է 562 միլիոն դրամի յուրացում կատարել, այլ դեռ ֆեդերացիան էլ 84 միլիոն դրամ Ռուբեն Հայրապետյանին պարտքե մնաց։ Հայրապետյան ագազալսը պոլնեստյուն նիխտ նևինովեն։ Ու հիմա կարող է ֆեդերացիան, այսինքն ժողովուրդը դեռ մի 84 միլիոն էլ հատուցի իրան, կարող է դատարան նույնիսկ պարտավորեցնի ժողովրդին ներողություն խնդրել Հայրապետյանից։ Հենց այն արդյունքը չի, որ բոլորին խոստացել էին, բայց ինչպես ասում են, նա ում ագին ժամանակ այո մորոցության ենք մատնել։ Գործընթաց է երկրում իղբայր։ Կարոտել էի։ Կարոտա մաշեղա։ Լավ, հերիքա, նախկինների ու նախկինների նախկինների մասին այս մեր նոր քաղաքապետը ինչ ասում։ Հրաջա Սարգսյան։ Հրաջա Սարգսյան, չես տնում քրտինքից լղոզվելա մի քիչ։ Հրաջան շատ խիստ դիրքորոշում ունի ինֆորմացիոն հոսքերի նկատմամբ։ Տեղեկատվական խողովակների։ Այո, մեր ավանդական հայկական նետվորքինգի։ Բարձության աշխատողը ժամը 9-ին գալիս է եւ ժամը 6-ին գնում է։ Ինչ է անում։ Նստում է համակարգչի դիմացը։ Ինչ գործ անում։ Քանի հատ է նայում, հա։ Կոֆե է խմում, բամբասում է, այս սենյակից այն սենյակա գնում, ընդ է գնում ասում է բանա, չգիտեմ, էսի սենց ասեց, ենի նենց ասեց, տենց ինչ որ տարբեր բաներ են կատարվում էլի քաղաքապետարանում։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ժամանակ ունեն բամբասելու,
Իրանք աշխատում են քաղաքապետարանում ու նորմալ չի դա։ Ուրիշի չանում, բայց ի՞նչ է անում։ Ճիշտ էլ բան անում Սարգսյանըս։ Բայց բամբասանքը, դա մեր ամեն ինչն է, դա հայոց ինտերնետն էր միջև ինտերնետ։ Իսկ այդ պարավ սուրճ խմելը մենք ավելի շուտ ենք հորինել, քան ամերիկացի կոֆի բրեյքը։ Դե մեկ-մեկ կոշտ քայլեր են պետք։ Նոր քաղաքապետը որոշեց կարգավորել եւս մեկ ոլորտ։ Ասենք երեք գործակարգավորական ենք անում քաղաքապետարանում, աշխատանքի ժամին մարտիկ սթորի են գցում։ Այդ նորմալ չի, հարկատունները մեզ այդ փողը չեն տալի, որ մենք աշխատանքի ժամի սթորի գցենք։ Կամ ժամը 6-ից հետո սթորին պետք է գցենք, կամ ժամը 1-ից 2-ը, չգինեմ, ընդմիջման ժամին։ Okay, okay, իսկ TikTok երբ կարան նկարեն քաղաքապետարանի աշխատողները։ Ցանկալիա երբեք։ Instagram-ի Reels-երը։ Reels-երը միայն տոնորերին։ Ախրես ինչ է կանում արա, PlayStation-ն էլ են հանելու վարչություններից։ Վարչություն PlayStation կա։ Ուրիշ բացատրություն չեմ գտնում, թե ինչի Outlook-ին mail կպցնելը պետքա տևի 2 ամիս։ Ենթադրում եմ, ով mail ունի, պետքա ունենա Outlook, ճիշտ եմ հասկանում։ Ամենապրիմիտիվ բանը, բացի նրանից, որ բան, քանի հոգի քաղաքապետանում ունի mail։ Շուրջ 2000։ Այսինքն, շուրջ 2000-ից քանիսն ենք այդ համակարգը ներդրել։ Բոլորն էլ ունեն։ Հիմա այդ 2000-ի քանիսն են գործարկել թիվը։ Այս շենքի մեծ մասը, կարծում եմ, 2 ամսվա ընթացքում նոր ամբողջը կավարտենք։ 2 ամսվա։ 2 ամիս, որ մեյլ աշխատացնեն, իսկ մենք զարմանում ենք, թե ինչի հին Երևան նախագիծը 10 տարիա ձգձգվում է։ Ապա դե Facebook-ը միջև իրանց հեռախոսներին նստացրեցին, 4 ամիս տևեց, հիմա Outlook։ Կամո Արիանը, գիտես, ինչի է միջև հիմա քաղաքապետարանում աշխատում։ Ինչի՞։ Որտեվ դեռ Windows 95-ի ինստալացիան չեն վերջացրել Կարեն Դեմիրճանի հրամանով։ Տավարը շատ մեծ է, որ ընդհանրապես պայմանավորված է տվյալ աշխատակցի տեղում լինելու, իրան հարմար լինելու։ Այսինքն 2000 չէ, ի՞նչ է նշանակում հարմար լինել։ Ժորջ ջան, երբ որ ես ասում եմ, այդ պետք է անենք, ուրեմն այդ պետք է անենք, առաջինը այդ պետք է հարմար լինի։ Պարոն Մանուկյան, ձեզ 10 օրը ժամկետ ամբողջ քաղաքապետարանի Outlook-ում մեյլերը դնեն։ Եթե ավտոմեքենա չունեք, իմ ավտոմեքենան կտամ, մի հոգիթո նստեմ, շրջվեն ասեմ բանան։ Ինչի՞ է բաբշե, ինչ որ մեկի ավտոն պետք, գրողը տարած մեյլը նաստրոյկա անելու համար։ Մի հատ վիդեո եք սարքում, ոնց հա դա պետք անել ու գցում եք սթորի։ Սթորիները արգելեց է։ Մտանք փակուղի։ Վարչական շրջաններում ունենք, չէ՞, IT մասնագետներ։ Բայց ինչով են զբաղվում։ IT մասնագետներին զանգում եք, մեյլերի ցանկը տալիս եք, ասում դնում եմ վրան, մի հատ զեկուցագիր են գրում, որ բոլորի մեյլերի վրա դրված է դա։ Ու այդ մեյլերը հենց հենց չէ, էլի, ես այդ մեյլով տարբեր տեղեկատվություն ա գալու, դուք պետքա բացեք, չբացեցիք, ուրեմն այդ տեղեկատվության չեք տիրապետել, դեռ արդեն ես կմտածեմ, էլի։ Այդ ի՞նչ տեղեկատվություն ա գալու այդ մեյլով։ Word docker, մերթն մերթ Excel ֆայլեր, ու ամիսը մի անգամ բռնվեք PowerPoint presentation։ No, it's sag minchev nstatsnen, nor khagakapeti indrutsner kelnen։ Պարոն Մանուկյան, 10 օր ժամկետում այդ խնդիրը լուծված լինի ամբողջ քաղաքապետարանում։ Այդ իրանից 5 րոպե է տևում։ Բայց եթե 5 րոպե է տևում, ինչ եք 10 օր տալիս։ Դե որ չասեն կադրային ջարդը անում։ Մնացեք մեզ հետ ու եթե ազատ ժամանակ ունեք, կամավորագրվեք, կազմեք ջոկատներ ու քաղաքապետարանի աշխատողների կոմպերի վրա Outlook-ը նաստրոյկա արեք։ Այսքանն էր այսօր Արմ Կոմեդի։ Վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Այսպես կոչված քաղաքական հետապնդումների այդ պնդումների այդ նոր պնդումների եւ այդ Գերի մը ռուսը մտնում է, թե չի մտնում։ Ռուս ասաց, որ կմտնի։ Բախի չի մտնում։ Ուկրաինան էլ թարսի պես ոնց որ գնաց զիջումների ու հիմա ամբողջ աշխարհը Սրտաթրոպ ասում է, արա դե մտնում եք, մտեք արա ու սա կյանքներս կերակ, ինչքան կարելի է սպասացնել։ Երկու ամիս անոնս են անում։ Հա, զզվեցին։ Աշխարհի պատմության ամենաերկար տրիլոգիան է։ Տեսնեն երկար foreplay, ինչ որ միտեղ մտնելուց առաջ դեռ չի եղել։ Շնորհակալություն դիտելու համար, ուղղակի հիշեցնեմ, որ ամեն անգամ, որ դուք բաժանորդագրվում եք, լայք եք դնում, կոմենթ եք գրում, ինչ որ օլիգարխիս խլում են դղյակ ու վերադարձնում են մեզ բոլորիս։